Մինչ Կապանում Իրանի գլխավոր հյուպատոսության պաշտոնական բացումը այստեղ նախապատրաստական աշխատանքներ են ընթանում, առավոտից այստեղ են նաև Կապանի բնակիչները եկել են մասնակցելու հետևելու հանդիսավոր Արարողությանը։ Այստեղ գտնվում է հյուպատոսության վարչական մասնաշենքը, տարածքի այս հատվածում ավտոկայանատեղին է, իսկ վարչական մասնաշենքի դեմ դիմաց կլինի ընդունելությունների սրահը։ Պաշտոնական բացումից հետո այստեղ կսկսեն աշխատել հյուպատոսը և իրանցի երկու դիվանագետ։ Կապան ժամանեցին Հայաստանի և Իրանի արտգործնախարարները, նրանց այստեղ դիմավորում են Սյունիքի փոխմարզպետը, Կապանի փոխքաղաքապետը, ինչպես նաև Իրանի դեսպանատնից ներկայացուցիչներ։ Կապանում Իրանի գլխավոր հյուպատոսության ժապավենը կտրում են Հոսեին Ամիր Աբդոլահյանը և Արարատ Միրզոյանը։ Դեռ մեկ տարի առաջ Թեհրանի կառավարությունը որոշեց այստեղ հյուպատոսություն բացել։ Պաշտոնական բացումից հետո տեղի է ունենում Արարատ Միրզոյանի և Հոսեին Ամիր Աբդոլահյանի առանձնազրույցը, մինչ այդ Հայաստանի արտգործնախարարը հույս հայտնեց, որ հյուպատոսության բացումը նոր որակ կհաղորդի հայ-իրանական առանձնահատուկ հարաբերություններին։ Այսօր նշանակալի օր է հայ-իրանական բազմադարյա և բարիդրացիական հարաբերությունների պատմության մեջ։ Հատկանշական է, որ այս կարևոր միջոցառումը տեղի է ունենում Հայաստանի Հանրապետության և Իրանի Իսլամական Հանրապետության միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-րդ տարում։ Հարգելի պարոն նախարար, սիրելի գործընկեր, ուզում եմ ձեզ հավաստիացնել, որ Հայաստանում խորապես ընկալում և բարձր են գնահատում մեր երկրի ողնաշարը հանդիսացող այս հատվածում, Սյունիքի մարզում գլխավոր հյուպատոսություն բացելու Իրանի իշխանությունների որոշումը։ Ցանկանում եմ ևս մեկ անգամ վերահաստատել հայկական կողմի մտադրությունը Թավրիզում գլխավոր հյուպատոսություն հիմնելու վերաբերյալ։ Իրանը Հայաստանի և տարածաշրջանի անվտանգությունը համարում է իր անվտանգությունը, Կապանում հայտարարեց Իրանի արտգործնախարարը։ Վստահ եմ, որ Կապանում հյուպատոսության աշխատակիցները իրենց պարտականությունները կատարելիս կունենան Հայաստանի ու Իրանի կառավարության, մեր դեսպանատան, Սյունիքի մարզի ու Կապան քաղաքի ղեկավարության աջակցությունն ու տեղացիների բարեհաճ վերաբերմունքը։ Կապանի հյուրընկալ քաղաքացիների ներկայությամբ հայտարարում եմ, որ Իրանը Հայաստանի ու տարածաշրջանի անվտանգությունը համարում է իր անվտանգությունը։ Մեր քաղաքականությունն է հարգել տարածքային ամբողջականությունն ու միջազգային ճանաչված սահմանները։ Սյունիքը հյուսիս-հարավ միջանցքի կարևորագույն հատվածներից մեկն է։ Մենք Հայաստանը համարում ենք հյուսիս-հարավ նախագծի կարևորագույն երկրներից մեկը։ Մենք առավելագույն ջանքերը կգործադրենք, որ ապրանքափոխադրումներն ու ուղևորափոխադրումներն այս ուղիով առավել զարգանան։ Կեց է Իրանը, կեց է Հայաստանը, կեց է հայ-իրանական բարեկամությունը։ Կապանում Իրանի հյուպատոսը հայտարարեց, որ իրենք սահմանների փոփոխություն չեն ճանաչելու, նաև պատասխանեց հարցին, թե արդյոք Իրանը պատրաստվում է Հայաստանին զենք վաճառել։ Կարծում եմ, այս հարցը պետք է ուղղել պաշտպանության ոլորտի պատասխանատուներին։ Իրանի և Հայաստանի պաշտպանության ոլորտի պատասխանատուները կապի մեջ են, փոխհայցելություններ ունենում են։ Կարծում եմ, Հայաստանը երբեք հարձակողական զենքերի կարիք չի ունենա։ Մենք իրանցիներս ավելի շատ գործի մարդ ենք, քան խոսքի։ Հուսով ենք, որ որևիցե երկիր թույլ չի տա իր երկրի սահմաններից դուրս գործողություններ իրականացնել։ Հակառակ դեպքում Իրանի կողմից համապատասխան հակազդեցություն կցուցաբերվի։ Որպես դիվանագետ կարող եմ ասել, որ հակազդեցությունը լինելու է տվյալ գործողությանը համարժեք։ Սյունիքում Իրանի գլխավոր հյուպատոսությունը աշխատանքը կսկսի արդեն մի քանի օրից, իսկ Իրանի արտգործնախարարը պատրաստակամություն հայտնեց Թավրիզում Հայաստանի հյուպատոսություն հիմնելու համար։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։